Հիմա շատ ընդհանրական կներկայացնեմ, որովհետև ըստ էության որոշման մասին երեկոյան նորություններից կամ հանձնաժողովի նիստի հեռարձակումից ենք տեսել, որտեղ տեքստի ընթերցումը բավականին ոչ սահուն էր ու դժվար էր հետևել։ Որոշման տեքստը ստացել ենք նոր, մտնելուց առաջ, հետևաբար շատ ընդհանրական եմ նայել։ Երկու բանի վրա եմ ուզում ուշադրություն հրավիրել։ Ոնց որ թե պետք է ուրախանանք։ Իրականում ինչ է տեղի ունեցել։ Տեղի է ունեցել խախտում, խախտումը եղել է բոլորի աչքի առաջ, խախտումը նկարագրել են, արձանագրել են, բարձրաձայնել են առաջին գիշերվանից սկսած։ Լռություն, դե ինչ կա, ոչ մեկը չի ասում խնդիր ենք տեսնում, ընտրատարածքային հանձնաժողովը խնդիր չի տեսնում, ոչ մեկը խնդիր չի տեսնում, կառավարական թեկնածուները չեն բարձրաձայնում, մինչև որ պարզ է դառնում, որ վերահաշվարկի արդյունքում երեք օպոզիցիոն ուժերը անցնում են ազգային ժողով։ Այդ ժամանակ տեսնում են խախտումը, խախտումը արձանագրում են Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ու դրա արդյունքում անվավեր է ճանաչում ըստ էության երկու ընտրատարածքային հանձնաժողովների որոշումը, հիմա կանդրադառնամ, սա առաջին խնդիրն է։ Հիմա մենք փորձում ենք հասկանանք, լավ, այս որոշումը իրավաչափ է թե ոչ։ Այս որոշումը ակնհայտորեն ունի խնդիրներ հիմնավորվածության հետ կապված, որովհետև հղում է անում 48.1 այսպես կոչված հոդվածին, որը իրավունք չի տալիս վերանայել արդյունքների որոշումները։ Այսինքն այդ վերադասության կարգով վերանայելու շրջանակներում ինքը կարող է դիտարկել այլ որոշումներ, բայց ոչ արդյունքների որոշումները։ Ինտերնետում բավականին շատ արդեն գործընկերները գրել են, այսինքն որ որոշումները չի կարող վերանայել, դա այս ենթադրվում է դրանցից մեկն է։ Միևնույն ժամանակ, երբ որ փորձում ենք հասկանանք ինչն են անվավեր ճանաչել, ըստ էության անվավեր են ճանաչել ընտրատարածքային հանձնաժողովի այն որոշումը, որը որոշում չի գրառում նա գրանցամատյանում, որով արձանագրվել է, որ խախտումները չեն ազդել արդյունքների վրա։ Այսինքն ասում է, դա անվավեր եմ ճանաչում, դրանից ենթադրություն է անում, որը բայց ուղղակիորեն չի բխում Կենտրոնական ընտրական հանձնաժողովի լիազորություններից, անվավեր է ճանաչում տեղամասի ընտրությունները և որ ամբողջական լռություն վերաքվեարկության մասին։ Իրականում, եթե մենք դիտարկում ենք ընտրական օրենսգրքի կարգավորումները, վերաքվեարկություն չլինելու դեպքում կա մի տարբերակ, կարող է վերաքվեարկություն չլինի։ Պարտադիր է ընտրություններն ամբողջությամբ անվավեր ճանաչել և նոր քվեարկություն ամբողջ Հայաստանում ամբողջությամբ իրականացնել։ Սա, ուրեմն, մենք հիմա քննարկել ենք նախնական որոշումը, դիտարկել ենք, պլանավորվում է այս որոշումը բողոքարկել։ Իրականում այս խնդիրը չէր լինի, եթե լիներ վստահության որոշակի մակարդակ և նախկին բազմամյա փորձ չլիներ, հայերեն բառը տենց մի քիչ լավ չի, ֆրասնելու, խաբելու, շրջանցելու, մի բան ասելու, մի բան անելու, որովհետև սա դասական օրինակ էր, բոլորի աչքի առաջ է եղել, մի մասով կարող եմ ասել, էլի, զինվորականները մտել են, հստակ բարձրաձայնվել է, որ չի կարող մտնել, չէ, թողել են, դուռը բացել են, մտել են, քվեարկել են։ Ընդ որում զինվորականներին իհարկե պետք է բերեն քվեարկության, բայց ոչ թե 8-ից 8:02, 8:03, այլ 8:03, բայց առավոտյան, ոչ թե 20:03, հա, այսինքն ըստ էության։ Հիմա շարունակությունը, ընդհանրապես լռություն է։ Կարող եք բացել քննչական կոմիտեի կայքը և տեսնեք, քանի հատ վարույթ է նախաձեռնվել այս դեպքի առթիվ, զրո։ Քանի հոգու գույքն են ուզում բռնագանձեն այս դեպքի առթիվ, զրո։ Այսինքն սա ևս մեկ անգամ ցույց է տալիս, ընդ որում չեմ պնդում, որ պետք է լիներ, ես պնդում եմ, որ մնացած դեպքերում էլ չպետք է լիներ, եթե դիտավորությունը, մեղավորությունը չի հաստատվել և այս կողմնակալ հրապարակայնությունն էլ պետք է չլինի։ Հետևաբար այս պահին դիտարկվում է, չի դիտարկվում էլ, այսինքն աշխատում ենք հիմա բողոքների վրա այս որոշումների, ակնկալում ենք, որ պետք է լինի, եթե այս որոշումները կամ պետք է բեկանվեն, կամ պետք է լինի վերաքվեարկություն այս երկու տեղամասերում, կամ պետք է լինի ընդհանուր վերաքվեարկություն ամբողջ Հայաստանի Հանրապետության տարածքում։ Զուգահեռ հիմա դիտարկում ենք, արդյոք համանման մոտեցում է ցուցաբերվել մնացած բոլոր տեղամասերում, որտեղ եղել են ահազանգեր, օրինակ, նույն զինվորականների բավականին երկար քվեարկության հետ կապված, արդյոք համանման մոտեցում է ցուցաբերվել մնացած բոլոր տեղամասերում առկա այլ խախտումների հետ կապված, տարբերությունների հետ կապված, և դրա հետ կապված զուգահեռ արդեն աշխատանքներ են տարվում, կախված կլինի իհարկե Կենտրոնական ընտրական հանձնաժողովի եզրափակիչ որոշումից, բայց նաև Սահմանադրական դատարան դիմելու հետ կապված։ Այսինքն ակնհայտ է, որ ընտրությունները կեղծվել են։ Եվ որ ասում եմ ակնհայտ է, ընտրությունները կեղծվել են, խոսքը չի վերաբերվում բացառապես քվեարկության գործընթացին։ Բոլորի աչքի առաջ էր քվեարկության գործընթացի ծայրահեղ փնթի կազմակերպումը, տվյալների հաշվարկման ծայրահեղ փնթի կազմակերպումը։ Լրիվ հասկանում եմ, մարդիկ կարող է հոգնած լինեն, հասկանում եմ, որ մարդիկ կարող է տեխնիկական սխալ ունենան, բայց այդ սխալների քանակը, ընդ որում կարևոր չի ում ձայներն են ավելացել, ում ձայներն են պակասել, ինքնին ցույց է տալիս կազմակերպման մակարդակը։ Չի կարող լինել ընտրություններ, որտեղ աղյուսակները եւ նախնական ինչ-որ իմի բերելը այդ աստիճան տարբերություններ կա, այսինքն մի հատ աջ են գրել, մի հատ ձախ են գրել, սխալվել ենք, մի հատ մեկը չեն գրել, մի հատ գրել ենք։ Այս բոլորը, կրկնում եմ, կարևոր չի ում ձայնը ավելանում, ումը պակասում, ցույց է տալիս կազմակերպչական աշխատանքների կազմակերպման որակը։ Բոլորի աչքի առաջ էր ընտրություններից առաջ եւ քվեարկության օրը իրավապահ մարմինների այդ մոլեգնող գործընթացը, ընդ որում խոսքը չի գնում քրեական գործերի մասին։ Քրեական գործերը այլ թեմա է, որը պետք է քննարկման առարկա դառնա։ Խոսքը գնում է մարդկանց հրավիրել քննչական մարմիններ, զրույց անել ու ասել շփոթվել ենք, ձեզ չպետք է կանչենք կամ ձեզ հետ որևէ խնդիր չկա։ Շնչում չի, խոչընդոտում է, այդ մարդը շտաբում աշխատում է, այսինքն եթե ինձ անընդհատ կանչեն ինչ-որ մարմիններ, ես գրասենյակում չլինեմ եւ չաշխատեմ, չգրեմ, դատարան չգնամ, գործ չանեմ, ակնհայտ է, որ արդյունքը այն չի լինելու, երբ որ ես այդ ամբողջը իրականացնեմ։ Մի օրինակն եմ բերում, բայց ցանկացած աշխատողի դեպքում։ Էական չի ինչ ենք անում, հա, եթե մեկը բան, հիմա մենք կոնյակի գործարանի շենքում ենք, կոնյակի արտադրությամբ է զբաղվում եւ իրան անընդհատ կանչում են քննչական, պարզ է, որ արդյունքում չի կարողանալու ժամանակ տրամադրի կոնյակ արտադրի։ Եթե մեկն էլ զբաղվում է, ուրեմն քարոզչությամբ եւ շտաբերի աշխատանքով, աշխատանքի համակարգումով, եթե ինքը չի լինում տեղում, չի կարողանում շփվի, քննարկի մարդկանց հետ, շփումներ ունենա, քարոզչական գործունեություն իրականացնի, պարզ է, որ արդյունքների վրա ազդում է։ Հələ կողք թողնենք այդ ահաբեկել, չահաբեկելու կտորը։ Հետևաբար մենք նաև, ինչպես նշեցի, զուգահեռ դիտարկում ենք արդեն կախված վերջական արդյունքներից, ըստ էության սահմանադրական դատարան դիմելու հարցը։